Și noi acălțim. Pan Abrahamian, ասել է, որ կասկածի տակ չեք դնում ադրբեջանական սադրանքը, եկել եք այստեղ ձեր նույն կասկածները հիմնավորում եք։ Ասում եք, քանի որ տեղում հրամանատարական կազմը նախաձեռնողականությունը վերցրել է իր ձեռքը, լավ չի բանակցել, տապալվել են բանակցությունները, դրա արդյունքում էլ 4 զոհ ունենք։ Իրոք մտածում եք, որ այդ բանակցությունների տապալման արդյունքում են այդ զոհերը։ Ես ուզում եմ հասկանամ, ինչ մեսիջ ենք աշխարհին ուղարկում։ Ու ուզում եմ բայց ձեզ շնորհավորել, որովհետև այսօր էլ ադրբեջանական քարոշչամեքենան կօգտագործի ձեր հիմնավորումները ադրբեջանական ագրեսիայի մեղքը Հայաստանի վրա բարդելու համար։ Ինչպես օգտագործեց 3 ընդդիմության հանրահավաքում հնչած հիմարություններ այսքան։